Ինչպես ներդրում անել Հայաստանում, ուր դիմել եւ ինչ խորհրդատվություն ստանալ։ Բոլոր հարցերի պատասխանները կարող եք ստանալ ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամից։ Մեկ պատուհանի սկզբունքով աշխատող հիմնադրամը օգնում է սկսնակ եւ գործող ընկերություններին բիզնես սկսել ու զարգացնել այն։ Ներդրումների աջակցման կենտրոնը ստեղծվել է 2020 թվականի սկզբին, նպատակն է սպասարկել օտար երկրյա եւ տեղացի բիզնեսը ներդրողներին, այսինքն կարել են իրենց հետ ամբողջ ճանապարհով անմիջապես հենց դիմում են կենտրոնին, այդպես սկսած մինչև իրենք Հայաստանի Հանրապետությունում կծավալեն գործունեությունը, որը նաև ներառում է իր մեջ հետ ներդրումային սպասարկում, նաև մենք ունենք գործիքակազմ, որը իրանից ենթադրում է օտարերկրյա ներգրավումը ներդրումների պրոակտիվ ձևով։ Կուզեի շեշտել նաև, որ դա բացարձակապես անվճար ծառայություն է մեր կողմից, և նաև, ինչպես շեշտեցի, մենք ունենք հետ ներդրումային սպասարկում, այսինքն բացի դրանից պարտադիր չի, որ մեզ դիմեն, որպեսզի մենք զբաղվենք, հա, այդ սպասարկմամբ, այլ նաև մենք ունենալու ենք aftercare product-ը, այսպես կոչենք, հա, երբ արդեն արկա օտար երկրյա ներդրողներին մենք այցելելու ենք, զանգելու ենք, և պարտադիր չի, որ նրանք ունենան խնդիր որևիցե։ Մենք ուշադրության կենտրոնում ենք գտնվելու, մեր թիմը կցելու է համապատասխան account manager-ներ, որոնք կզբաղվեն կոնկրետ ներդրողներով։ Այս կենտրոնը առաջին կոնտակտն է օտարերկրյա և սփյուռքահայ ներդրողների համար։ Նրանք առաջին ձեռքից կարող են խորհրդատվություն ստանալ Հայաստանի ներդրումային միջավայրի և բիզնես հնարավորությունների մասին։ Կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է մոբիլիզացնել հայկական սփյուռքի ողջ ներուժը, արհեստավարժ ներուժը ի նպաստ Հայաստանի տնտեսության զարգացման, և կարծում եմ, որ սփյուռքի հայտնի գործարարները և մասնագետները կամավորության սկզբունքով կարող են նշանակվել ՆԱԿ-ի ներկայացուցիչները արտերկրում, հանդիսանալով կապող օղակ մեր կենտրոնի և տվյալ երկրի գործարար համայնքի ներկայացուցիչների միջև։ Ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամը հրապարակել է ներդրումային մարզային քարտեզ, որտեղ կարող եք տեսնել, որ մարզում որ ոլորտն է ավելի բարենպաստ ներդրումների համար։ Ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամը, ներդրողների աջակցման և հետ ներդրումային սպասարկման թիմը մեկ պատուհան սկզբունքի շրջանակներում իրականացնում է տեղական, ինչպես նաև օտարերկրյա կապիտալի մասնակցությամբ ընկերությունների ներդրումային ծրագրերի սպասարկումը և ուղեկցումը։ Աշխատում ենք բոլոր պետական կառույցների հետ, որպեսզի թեթևացնենք։ Մենք կամուրջ ենք հանդիսանում ներդրողի և պետության միջև, որպեսզի ներդրումը սահուն մեկնարկով իրականացվի, ինչպես նաև խնդիրների վերհանում ենք իրականացնում, որոնք առաջանում են հենց ներդրումային ծրագրի իրականացման ընթացքում, և փորձում ենք այդ խնդիրների համար լուծումներ գտնել և տրամադրել։ Ներդրումային ծրագրերը իրականացվում են մեծամասամբ գյուղատնտեսության, սննդի արդյունաբերության, զբոսաշրջության ոլորտում, որը իրենց ենթադրում է հյուրանոցների կառուցում, կառուցապատման ոլորտում, արդյունաբերության ոլորտում։ Ներդրողներ ունենք սփյուռքահայ, որոնք ցանկություն են հայտնում իրենց ներդրումային ծրագրերը իրականացնել Հայաստանում այս նշված ոլորտների շրջանակ։ Ներդրողին ավելի մոտ լինելու և ավելի արագ խորհրդատվություն տալու համար ներդրումների աջակցման կենտրոնը Երևանում և մարզերում գրասենյակներ ունի։ Կենտրոնն այժմ ռեբրենդինգի փուլում է և շուտով կներկայանա որպես Enterprise Armenia։